Երրորդ որդու անունը Աշոտ է։ Խանութ բերեցին 5 տակառ կաթ և վաճառեցին 3 կաթ տակառի կաթը, քանի տակառ մնաց խանութում։ Եվ իրենք վերցրեցին կաթը, իսկ տակառները մնացին։ Հանդակում կա 3 տակառ, 3 քույրերի ծնողների աղջիկա հետ, իսկ աղջիկի մոր և եղբոր հետ գնացին տուն հավաքելու։ Ընդամենը քանի հոգի գնաց սուրբ հավաքելու։ Այդ տղայի հետ և աղջիկա հետ, իսկ աղջիկի մոր և եղբոր հետ շախմա հետ, իրանք երեք հոգի է, սեպ էլ հանքը մասում որ խատում։ Հայրը որդին երկու ժամ թենիս խաղացին, քանի ժամ խաղացին նրանցից յուրաքանչյուրը։ Երկու ժամ, որովհետև նրանք միասին էին խաղում։ Երկու ժամ երկու ժամ 10 րոպե, քանի ժամ 4 ժամ 4 ժամ 10 րոպեում, քանի որ